Գլխավոր տականք, գոհես քո արածից, Վանո Սիրադեղյանի Դստեր գրառումը, գրող հրապարակախոս, ազգային քաղաքական գործիչ Վանո Սիրադեղյանի դուստրը Արփի Սիրադեղյանի գրառումը, այսինչ հրճվանքի մեջ են խավարամոլները, տխմարներն ու սրփապիղ ծանասունները, և գլխավոր տականք, գոհես քո արածից, հնացածը վերևից է գալու, Մարդուն կեղծ մեղադրանքից չուզեցար հանես, դու ես մեղավոր, որ մարդու մահից հետո այսքան շակալներ կլանչում են, գայլերի խրախճանքը, իսկ ինքը վեր ամեն ինչից, վեր իր էությամբ, իր ապրածով ու կերածով, վեհ ձեզնից ու ձեր մեղադրանքներից անարժան ճիվաղներ։ Դավիթ Տոնոյանն առաջին դավաճան սրիկաներից է, երբ պատերազմից մեկ ամիս առաջ եկա հնարավոր մարտահրավերները չեզոքացնելու նպատակով, նա ասաց Նորատ Տեր Գրիգորյանց. Իրավունք թերթգրում է, անդրադառնալով սահմանային լարվածությանը և հնարավոր հետևանքներին, իրավունքի հետ զրույցում 1990-ական թվականների պաշտպանության նախարարությունում ամենաբարձր պաշտոններ զբաղեցրած, այժմ ՌԴ-ում բնակվող ԽՍՀՄ և ՀՀ գեներալ լեյտենանտ Նորատ Տեր Գրիգորյանցը այս կարծիքը հայտնեց. Ես զարմանում եմ, որ Ալիևի հայտարարություններին ծիծաղով են վերաբերվում հայկական իշխանությունները, ասում են «Խելար է, զառանցում է», ինքը խելար չէ, ինքը իր հայտարարություններով նախապատրաստում է միջազգային հանրությանը, որ վերսկսի լայնամասշտաբ ռազմական գործողություններ։ Այո, չզարմանաք, նա նույն հաջողությամբ, նույն մեխանիզմներով պատրաստվում էր Արցախյան պատերազմին և պատահական չէր, որ միջազգային հանրությունը 44 օր շարունակ ընդհանրմենը հայտարարությունների մակարդակում էր զսպման կոչանում։ Հանկարծ չթերագնահատեք Ադրբեջանի դիվանագիտությունը։ Նրանք նախ հող են նախապատրաստում միջազգային հանրության ականջների համար, ապա անցնում կոնկրետ գործողությունների։ Միայն ՌԴ-ն է, որ մշտապես կանգնում է հայ ժողովրդի կողքին, թեև հայկական իշխանությունները վերջին տարիներին երկակի խաղ են խաղում ստրատեգիական գործընկերոջ հանդեպ, սակայն ՌԴ-ն միշտ իր բարձության վրա է։ Ես համաձայն եմ այն տեսակետի հետ, որ այո, ՀԱՊԿ-ն եւս երկակի ստանդարտներով հանդես եկավ, բայց դա ունի իր պատճառները։ Եկեք չմոռանանք, թե ինչ շարաչուն հարված հասցրին հայկական իշխանությունները այդ կառույցին, նման ձևով հետ կանչելով Խաչատուրովին։ Պարոն գեներալ, ինչ կասեք պաշտպանության նորանշանակ նախարարի մասին։ Արշակ Կարապետյանին անձնապես չեմ ճանաչում, բայց իր խրոխտ հրամանները հույս են ներշնչում, որ սահմանները վճռականորեն կպահպանվեն։ Տեսնենք, ժամանակը ցույց կտա, ինչքանով է խոսքը համապատասխանում գործին։ Իսկ ահա Փաշինյանը խոսում է խաղաղության մասին։ Այս իրավիճակում որքանով է իրատեսական այսպիսի պայմանագրի կյանքի կոչումը։ Մինչև սահմանային հարցերը չլուծվեն, չի կարելի խոսել խաղաղության պայմանագրի մասին։ Ոնց կարելի է խաղաղության մասին խոսել այժմ, երբ Ալիևը Սևանի և Զանգեզուրի ախորժակ ունի։ Եթե հիմա մենք խաղաղության մասին խոսենք, դա կնշանակի, որ համամիտ են Ալիևի Զանգեզուրն ու Սևանը իրենց նախոսքերի հետ։ Պետք է անհապաղ սահմանային խնդիրները լուծել, հետո նոր խոսել խաղաղության մասին, եթե նման բան առհասարակ իրատեսական է։ Իսկ Դավիթ Տոնոյանը որևէ պատասխանատվություն չի կրում առկա իրավիճակի և խայտառակ պարտության համար։ Դավիթ Տոնոյանն առաջին դավաճան սրիկաներից մեկն է, երբ ես պատերազմից մեկ ամիս առաջ եկա օգնություն ցուցաբերելու հնարավոր մարտահրավերները չեզոքացնելու նպատակով, ինքը ինձ անգամ չընդունեց։ Նա իր քայլով կատարեց հանցագործություն ողջ հայազգի դեմ, որովհետև ես կարող էի ճիշտ նկատառումներ անել, այնպես պետք է օգնեի, որ կռվի մասին անգամ խոսք լինել չէր կարող։ Բայց նա չընդունեց, իսկ թե ինչ եղավ մեկ ամիս հետո, գիտեք բոլորդ։ Տոնոյանը կամ չի հասկացել հարցի կարևորությունը, միջդեռ ես կարող էի շատ հարցերում համագործակցել և բանակի և Հայաստանի շահերի համար, կամ չի ցանկացել վախենալով, որ թույլ չեմ տա իրենց պլաններն իրագործել։ Իհարկե տարբերվում են եզդիներից Իրաքում, Սիրիայում, ասենք այնտեղ ավելի արաբական կուլտուրան ընդունված, բայց Հայաստանի եզդիները են ասելասող լրիվ հայ։ Ուրեմն, Ժորժյա, պրոբլեմի մասին էի բարձրաձայնել, որ եզդիների ռադիոն Հայաստանում սողակին այդ եզակի ռադիո, որ աշխարհով մեկ սփռվում է, ուղղակի տարբեր տեղի ռադիոներ, բայց սա հիմնական աղբյուրն է մաքուր եզդիերենով գրական ձևի, որը շատ ու նույնպես հազվագյուտ է, որովհետև այդ լեզուն մշակելը, իմանալը եւ այլն շատ դժվար բան է, եզակի մարդիկ դա գիտեն, ու մեր մասնագետները եզդի լեզվի մասնագետների մեծ ամասությունը Հայաստանում է, եւ ռադիոն վարվում է Հասան Տամոյանի կողմից, որը դրա մասնագետն է։ Ազիզ Տամոյանին ճանաչում եք, նրանից առաջ հարգված մարդ եւ այլն եւ այլն, հիմա շատ չեմ ուզում ընթարցակվեմ, անցած անգամ արդեն խոսացել են դրա մասին, ուղղակի sense բան կար, որ ռադիոն հանրային ռադիոյի տնօրենի գլխավորությամբ վերսը կտրել էին ու ասել էին ապագայում լինելու է 15 րոպե եթեր։ Եթերը եղել է 1 ժամ պլյուս 15 րոպե, այսինքն 75 րոպե եթեր են ունեցել մարդիկ ու բռնել կտրել էին։ Բացի դրանից այն մարդիկ, որոնք արդեն 20-30 տարի այնտեղ աշխատել են, հələ եւ ոչ աբեր, եւ նույնիսկ հանգստանալու չէին գնացել ամառները, որպեսզի ռադիոն չկաննի, միակ մարդիկ են, այդ մարդկանց գործից հեռացրել են։
Իհարկե դրա մասին ես բարձրաձայնեցի եւ խոսացի, շփվեցի շատ եզդի մեր եղբայրների եւ քույրերի հետ, համայնքից ինֆորմացիա հավաքեցի, ինչա ոնց է եւ հասկացա, որ այդ եթերը շատ կարևոր է իրանց համար, դա կուլտուրայի եւ նույնիսկ ոնց ասեմ, կրոնական գրականության եզդիների, ասենք, շատ կարևոր մասնա ռադիոն, որը ներդրում է իրենց կուլտուրային մեջ, ու մենք գիտենք, որ եզիների կուլտուրան շատ հին է, կրոնը շատ հին է, եւ Հայաստանում միակ տեղն աշխարհի, որտեղ նրանք միշտ ապրել են եւ չեն սպանվել, հասկանում եք, այդ մեր եղբայրների քույրերին, տեսակ 14 տվին Սիրիայում, Իրաքում սպանեցին, մորթում են այդ մարդկանց, Հայաստանում այդ մարդիկ հանգիստ ապրել են, ու մենք ամեն ինչ պետք է անենք, որ մեր քույրերի եղբայրները Հայաստանում ապրեն ազատ եւ անկախ, որ պրոբլեմ չունենան, իրաց լեզուն խոսան եւ այլն եւ այլն։ Հիմա ասես բան, Ժորժ ջան, բարձրաձայնելուց հետո եւ Հայաստանում որոշ բաներ շարժվելուց, իհարկե եզդի համայնքները այնտեղ ջանքեր թափում, եւ իմ ընկերները Հայաստանում, որոնց շատ շնորհակալ եմ, որոնք արդեն խումբ էին կազմել, որ այս հարցով զբաղվեն, ակտիվիստներ, բարեբախտաբար եթերը եւ մնացած այդ կողի ջանքերը օգնեց եւ տնորենը հասկացել է, որ չի կարելի այսպես բան անել, այսինքն այս ձևով չի կարելի անել, եւ եթերը վերականգնեցին։ Ուրեմն եզիների ռադիոն, որը 75 րոպե էր, հիմա 70 րոպե, 60 րոպե պլյուս 10 կլինի, այսինքն այդ հարցը լուծված է։ Մարդկանց, ում գործից հանել էին, գործը նորից շարունակվում է, այսինքն նորից ընդունել են գործի, բայց այն իրավաբանական առումով, այսինքն չեն էլ գործից հեռացրել, որովհետև արդեն ոցաներ կային, որոնք որոշել էին, որ դա ապօրինի հեռացում է եւ այլն եւ այլն։ Այսինքն մարդիկ ստացել են իրենց ժամանակը 70 րոպեն, եւ մարդիկ ստացել են իրենց եզդի պրոյեզների այդ հաղորդումը վարողին եւ երկու հոգի, ովքեր այնտեղ այդ հաղորդումը վարել են։ Ես համ հայ ժողովրդից եմ շնորհակալ, համ եզդի ժողովրդից, նրանք ովքեր որ մասնակցեցին այս վերականգնմանը, օգնեցին եւ իրենց օրենքները ասումա չթողեցին ոտնահարվեն, եւ շնորհակալ եմ Աստծուց, որ այս հարցը ասես լուծվեց։ Ուրեմն մեծ հաշվով այս հարցը ասես լուծվել է, բայց Ժորժ ջան, ստեղ մի հատ բայց կա։ Տեսեք, ասած անգամ էլ ասացի, երբ եզդի ժողովուրդը ռադիո ա լսում, նրանք լսում են նրանից, ով որ մասնագիտացված է, եւ նրանից, ով որ ընդունվում է մեծամասնության կողմից, այսինքն ժողովուրդը մեծամասնությունը եզդիներին նրան ընդունում է, ընդունում են որպես մասնագետ, ընդունում են որպես մարդ, արդեն տարիներ հետո, եւ այլն եւ այլն։